Artur Khachatryan, hamatsik. Բանջարան, երբ որ ձեր դարակազմի գելույթներն եք ունենում, դահլիճը լռում է, մնացած պատգամավորների ժամանակ, այո, այո, Թևանյանը դուք եք, չէ՞ ոնց որ։ Լռում են։ Լռեք, երբ որ ելույթ են ունենում ազգային ժողովի ընտրված պատգամավորները։ Շնորհակալություն։ Հայաստանի հարաբերակիցներ, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության իշխանությունները վիրտուալ տարածքում ինչ որ փաստաթղթեր են քննարկում, փոխանակում, որոնք կոչվում են խաղաղության պայմանագիր։ Խաղաղությունը մարդու բանական մարդու բնազին մղումն է։ Խաղաղությունը ժողովրդների բնական մղումն է։ Հետևաբար որևէ մեկը չի կարող դեմ լինել խաղաղությանը։ Սա պնդում եմ հստակ, որ երբևէ որևէ մեկը չասի, թե ընդդիմությունը դեմ է խաղաղությանը եւ պատերազմ է տնչում։ Սակայն խաղաղություն աստով ինչ են հասկանում մեր թշնամիները, ովքեր զավթեր են Արցախի Հանրապետության զգալի մասը, ովքեր շրջափակային Հայաստանի եւ Արցախի Հանրապետությանը իրար կապող կյանքի միջանցքը, ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եւ սպառնում են Հայաստանի զավթած տարածքներն Ադրբեջանին բռնակցել։ Հիշեցնեմ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունը ծագեց, երբ Ադրբեջանը թշնամաբար ջարդերի միջոցով փորձարեց ինքնորոշման իրավունքից արյան մեջ խեղդել Արցախի հայերի ընդվզումը, զրկել արցախցիներին իրենց հիմնարար ինքնորոշման իրավունքից։ Հակամարտությունը խաղաղ ավարտ կունենա, երբ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հարգվի։ Բայց այսօր Ադրբեջանն ասել հետ չի կանել իր մտադրությունից։ Նրանք խաղաղություն չեն ուզում։ Նրանք Հայաստանի ամբողջական կապիտուլացիա են պահանջում։ Ադրբեջանի մտադրությունները հստակ են։ Իսկ ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի իշխանությունները դեկտեմբերի 6-ին հայտարարում էին, թե խաղաղության բանակցությունների մասին խոսք գնել չի կարող, քանի դեռ քաշաթաղի միջանցքը փակ էր։ Սակայն փակ միջանցքը չխանգարեց, որ Ալիևն ու Փաշտյանը հանդիպեն Մյունխենում ու բանակցեն։ Հիմա լուրերն շրջանառվում Բրյուսելում հնարավոր բանակցությունների մասին։ Պաստորեն, բանակցությունների քաղաքն այդքան կարևոր է Հայաստանի իշխանությունների համար։ Ադրբեջանը Հայաստանին պայմանագրի ինչ-որ նախագիծ է ներկայացրել։ Ընդհանրապես 3-4 տարի առաջ Նիկոլ Փաշտյանն ասում էր, որ բանակցային գործընթացի թափանցիկությունը իրենց համար առաջնային նշանակություն ունի։ Այսօր նրա ղեկավարած իշխանության ներկայացուցիչները 7 փակի տակ են պահում այդ պայմանագրի բովանդակությունը։ Վերջերս անվտանգության խորհրդի քարտուղարն ինչ որ ակնարկներ է դրա մասին ասում։ Ասում է, կարևորը Արցախի հայերի իրավունքներն են։ Ադրբեջանն էլ հայտարարում է, որ պատրաստ է հայ փոքրամասնությանը տան նույն իրավունքները, ինչ ունի Ադրբեջանի ադրբեջանցի մեծամասնությունը։ Այս հարցում կարծես թե Հայաստանի իշխանությունները առարկություն չունեն։ Ուղղակի ինչ որ մեխանիզմ են քննարկում։ Սա հետո էլ կասեն, դե մեխանիզմները կան, թող բանակցեն, մեր միսիան ավարտված է։ Սա անթունելի չէ։ Ժողովուրդը ձեզ մանդատ չի տվել Արցախն Ադրբեջանի գերիշխանության անձնելու համար։ Խոստացել եք Արցախի դեօկուպացիա եւ անջատում անուն փրկության։ Նաեւ խոստացել եք ժողովրդին ներկայացնել Արցախի լուծման ձեր մտածումները։ Ինչու չեք անում։ Գոնե այդ մի խոստմանը հավատարիմ եղեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, Ագնեսա Խամոյան, համեցեք։